Դեղագործության ոլորտում առավել շատ հանդիպող տերմիններից են պահանջարկը եւ առաջարկը։ Պահանջարկի ծավալը դա այն ապրանքների կամ ծառայության ծավալն է, որը հաճախորդները ցանկություն ունեն եւ հնարավորություն ունեն գնելու։ Արտաչարկի ծավալը դա այն ծավալ արտադրանքն է, որը արտադրողները ցանկություն ունեն եւ կարող են արտադրել։ Այսպիսով, պահանջարկի օրենքն ասում է. Գնի բարձրացման զուգընթաց պահանջարկի ծավալը նվազում է, երբ մնացած բոլոր պայմանները մնում են անփոփոխ։ Առաջարկի օրենքն ասում է. Գնի բարձրացման զուգընթաց առաջարկի ծավալը ավելանում է, երբ մնացած բոլոր պայմանները մնում են անփոփոխ։